Լուսինեն սինոպսիսի լավագույն ուսանողներից է։ Սինոպսիսում սովորելն ավարտել է, հիմա աշխատում է միկրոչիպերի թվային սխեմաների վրա։ Հաջորդ շաբաթվանից նոր պլաններ էլ կան։ Արդեն դասավանդելու է 10 ուսանող կունենա։ Երբ որ գտնվում ես հենց այդ միջավայրի մեջ, այդ թուլերը, որ աշխատում ես, ավելի հեշտ ես մասնագիտանում ու ավելի արագ։ Լուսինեի նման այսօր 125 շրջանավարտ ստանում է սինոպսիսի ուսումնական դեպարտամենտի ավարտական հավաստագիրը։ Սինոպսիսն աշխատում է Պոլիտեխնիկական, Երևանի պետական, Սլավոնական և Եվրոպական համալսարանների հետ։ Սինոպսիս Արմենիայում ռազմավարություն է, ընդունել ուսանողներին, կրթել, ապա ընդունել աշխատանքի։ Արդեն 15-րդ տարին է ուսանողները տեսությունը համատեղում են լաբորատորիաների գործնական աշխատանքի հետ։ Ուսումնառության ժամանակ նրանք հնարավորություն ունեն ծանոթանալու գերժամանակակից տեխնոլոգիաներին, էլեկտրոնային ավտոմատ նախագծման այդ գործիքակազմին, և նրանց համար հեչ դժվարություն չի ներկայացնում անմիջապես ուսումը ավարտելուց հետո տեղափոխվել մասնավոր ընկերության, այսինքն իրենք այդ միջավայրին արդեն ծանոթ են։ Երկրի առաջին IT մասնագետը համոզված է, երբ ընկերությունները բողոքում են, որ կադրերի պակաս ունեն, պետք է սկսեն նախ սովորեցնել։ Տեխնոլոգիաները, որոնք բավականին թանկ արժեն, և գիտելիքը, որը հենց արդյունաբերական գիտելիք է, այսինքն ընկերությունում աշխատելու գիտելիք է, վերադրում է համալսարանի բազային գիտելիքներին և հիմնական գիտելիքներին։ Այստեղից ավարտող ուսանողները արդեն իսկ պատրաստ են լինում պրոֆեսիոնալ աշխատանքի անցնել հենց համապատասխան ոլորտում, ասենք Սինոպսիսում կամ Mentor Graphics-ում կամ որևէ այլ ընկերությունում։ Հավաստագրեր, շնորհավորանքներ նախկին ծրագրավորող և այժմ արդեն պատգամավոր սինոպսիսցիներից և ավարտական օրվա ավարտին։ Ծրագրավորողներն ասում են, իրենք միայն թվերից ու կոդերից չէ, որ գլուխ են հանում։ Լիլիթ Հարությունյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։